Հարգելի հայեր ջան, հարգելի ընկերներ ջան, բարի օր ձեզ։ Հույսով եմ ձեր մոտ ամեն ինչ լավ է, տրամադրությունները տեղն է։ Ես ճանապարհին եմ, աշխատանքային օր է, ուղղակի մի որոշ ժամանակ մեքենայի մեջ եմ լինելու ժամանակ է եւ որոշեցի ձեր հետ միանամ եւ թեմաներ կա, որի մասին ուզում եմ խոսամ։ Նրանք, ովքեր ուղիղ եթերով չեն կարող տեսնել, աշխատանքի առումով, թեկուզ Ամերիկայում հիմա դեռ գիշեր է կամ առավոտ նոր լույսը բացվում է, հետո կնային եթերը, ես կթողնեմ այս եթերը համացանցում։ Միանգամից ուզում եմ սկսեմ թեմայից, որը վերաբերվում է արծաթյա գուլպաներին։ Դուք գիտեք, Ժորժ ջան, որ ես մի քանի ժամանակ, մի ամիս ու կես առաջ զբաղված էի արծաթյա գուլպաներով, որը պրոյեկտ է Իրանից ներկայացնում, իմ երկրի կազմակերպության առաջինը, մի փոքրիկ պրոյեկտ, ընդհանուր հաշվով 4500 եվրոյի մասին է խոսքը, եւ ցավոք սրտի ես այդ ընթացքում մի փոքր հիվանդացա, ակտիվությունս քչացավ, 2 շաբաթ ոչ եթեր եմ արել, որ զբաղվել եմ այդ հարցերով, եւ հիմա նորից փառք Աստծո ուժս տեղը, որ ասում ամեն ինչը վերադարձել է եւ պրոյեկտի շարունակությունը հիմա սկսվել է։ Ժորժ ջան, ուրեմն պրոյեկտի 4500 եվրոյի կեսից ավել է արդեն գումարը հավաքվել է։ Կարևոր է, որ մնացածն էլ կարճ ժամանակներում հավաքվի եւ բարեբախտաբար երեկ երեկոյան կարողացա PayPal-ով այդ մեր հաշվի համարը, որը բացվել է իմ երկիր կազմակերպության եւ ինչ որ իմ հաշիվը կարողացա միացնեմ եւ թույլատվություն ստացանք PayPal-ից, որ PayPal-ով բացենք այդ նվիրատվության edge-ը։ Ուրեմն այս live-ի հենց վերնագիրը մեր PayPal-ի այդ զինվորների պրոյեկտի համարն է, եթե վրան սեղմեք ապա կմտնեք PayPal-ի սայթը եւ այնտեղ կարող եք մասնակցել այդ պրոյեկտին։ Խնդրանքը, Ժորժ ջան, խնդրում եմ, եթե հնարավոր է, մասնակցեք։ Բերեք այս պրոյեկտը գլուխ բերենք։ Դուք ինձ ճանաչում եք, ես հանձնվող տեսակը չեմ։ Եթե հիմա չստացվի մի շաբաթից, եթե մի շաբաթից 2 շաբաթ պայքարելու եմ, բայց մենք աշխատում ենք, ասել եմ ձեզ, գիտնականների հետ, աշխատում ենք նախարարության հետ, այդ հատուկ ջոկատային խմբերի հետ, մի խոսքով ժամանակները այնտեղ կարևոր են, որ այդ գումարը գա, գուլպաները զակած տանք, արվի ու ասենք տրամադրվի այդ զինվորներին եւ այդ ընթացքում որ զինվորները օգտագործելու են գուլպաները, մենք հետազոտելու ենք եւ դա ես կտրամադրեմ ձեզ եւ վիդեոները եւ ասենք այդ գիտական հետևությունները եւ այլն, սա մի հատ մեծ պրոյեկտ է, որը հիմա փոքր մասշտաբներով, բայց Հայաստանում եւ Հայաստանից դուրս է իսկապես եղանակ է փոխելու ապագայում, Ժորժ ջան, մոտ ապագայում։ Եթե հնարավորություն կա, խնդրում եմ, մասնակցեք պրոյեկտին, մասնակցեք եւ օգնեք, որպեսզի Հայաստանը, այդ բարեկեցիկ Հայաստանը ավելի շուտապույտ լինի, մոտենանք այդ Հայաստանին։ Ուրեմն վաղը երեկոյան դա լինելու է ուրեմն ուրբաթ երեկոյան ժամը 9:30 Հոլանդիայի ժամով մենք կապ կստեղծենք, ես նորից լայվ դուրս կգամ եւ կզրուցեմ մեր գլխավոր գիտնականի հետ, ով որ այս գուլպաների հեղինակն է եւ ավելի շատ իհարկե այնտեղ կան գյուտեր եւ այնտեղ կան նոր բաներ, որը ինչ-որ ռազմական բնույթ է կրում, որոշ չափով նա վաղը կբացատրի, թե ինչի մասին է խոսքը, բայց իհարկե ամբողջ ինֆորմացիան դա չի կարելի հիմա ինֆորմացնել հանրությանը, բայց բարեբախտաբար գիտնականը եւ այն մարդը, որ այս գուլպաներով զբաղվում է, վաղը երեկոյան ժամը 9:30 Հոլանդիայի ժամով, 11:30 Հայաստանի ժամով կմիանա մեզ եւ լայվի ժամանակ կզրուցենք այդ գուլպաների պրոյեկտի մասին։ Ես դեռ կհրապարակեմ այդ ինֆորմացիան, կտեսնեք դուք ոնց է լինելու, բայց նախորդ ասեմ, որ վաղը գիտական առումով լայվ է լինելու, Հոլանդիայի ժամով, Եվրոպայի ժամով 9:30 երեկոյան
Ռուսաստան 10:30, Մոսկվա, Երևան 11:30։ Ժորժ ջան, ուրեմն այսօրվա եթերը ուզում եմ անդրադառնամ Facebook-յան մտքերին, այսինքն այն մտքերին, որոնք ես կարդացի, որոնք ես տեսա Facebook-ում ու հիմնականում դրանք ռեակցիաներ են մեծամասնության այն նյութերի վրա, որը ես տեղադրել եմ, այսինքն ես տեղադրում եմ ինչ-որ նյութ ու ես դրա տակ կարդում եմ ռեակցիաները, շատ տարբեր ռեակցիաներ են լինում, շատ բաներ կա, որի հետ համաձայն եմ, որոշ բաներ կա, որ համաձայն չեմ, որոշ բաներ կա, որ նոր միտք է, ասենք իմ մոտ ես կարդում եմ ու ասենք նոր ուղղության վրա եմ սկսում աշխատել, շնորհակալություն եմ հայտնում բոլոր իմ հետևորդներին եւ ընկերներին, եւ առհասարակ այն մարդկանց, ովքեր բաց միտք ունեն եւ դա անում են եւ ես ինքս դրանից սովորում եմ, նոր մտքեր են ցակում իմ մոտ եւ մտածում եմ, իսկ այդ մտքի աշխատանքը կարեւոր եմ համարում, այսինքն շնորհակալ եմ, որ ինձ ձեր մտքերով, ձեր ռեակցիաներով պարտադրում եք, որ ուղիղի աշխատանք տանեմ եւ մտածեմ։ Ուրեմն Ժորժ ջան, ռեակցիաներից մեկը բերեք սկսենք այն նկարից, որը ես տեղադրեցի, որը ռեկլամ էր 1912 թվականին, ասենք գենոցիդից առաջ մի հայ երիտասարդ տեղադրել էր թերթի մեջ գովազդ, որ ինքը երիտասարդ մարդ է եւ նա ման է գալիս մի երիտասարդ օրիորդի կամ ասենք մարդը մահացած օրիորդի, որի հետ ամուսնանա։ Ասենք հիմա էլ կա, այդպես թերթով չեն անում, հիմա ինտերնետով են անում, բայց միջև ինտերնետը թերթով էին տալի։ Ասենք ես ինչ մարդն եմ, ման եմ գալի ինչ-որ կնոջը կամ կինը ման էր գալի տղամարդը։ Մեր մոտ կա այդպես Եվրոպայում, Հայաստանում չգիտեմ, բայց կարծում եմ Հայաստանում էլ այդպիսի բաներ կլինի կամ կար։ Ուրեմն ինչ է կատարվում 100 տարի առաջ, ասենք ես երիտասարդը տեղադրել է, այնտեղ գրել է, ես սովորել եմ, ավարտած եմ, ֆիզիկապես խնդիրներ չունեմ, հիվանդոտ չեմ, ունեմ այսքան փող, ունեմ այսինչ, ու ման եմ գալի, այսինչ կնոջը, այդ կնիկը պետք է 500 կտոր ոսկի ունենա, պետք է էսի ունենա, եւ եթե այդ մարդն է կոնտակտ ստեղծի իմ հետ եւ ամուսնանանք, սենց ասեմ։ Այնտեղ հանդիպում, բանը, այտենց երկար տարիներ չի եղել, տեսել են, համաձայնվել են, փող ունես, սովորել ես, հա, հարսանիք են արել, տերտերը եկել է կնքել, ամուսնացած։ Ուրեմն մել ճար չունես, ընկել ես պետք է քաշես։ Ուղղակի ռեակցիաների մեջ տարբեր բաներ տեսա, որ մարդիկ մեծամասնությունը, ասենք ես տղուն ասում էին, այ մարդ ինչ է բան անում, ինչ ոսկի, ինչ բան, մի մասը ասում էր փողի մեռած է, մյուս մասը ասում էր հաստատ հիվանդ փորը մեծ կլինի, բան կլինի, մի խոսքով։ Ուրեմն Ժորժ ջան, 100 տարի առաջ մարդիկ իսկապես այդպես են իրար ծանոթացել եւ շատ ժամանակ այդպես են իրար հետ ամուսնացել։ Մենք այդ համեմատությունը միշտ անում ենք հիմիկվա վրա, որ հիմա տենց ոնց կլինի, գրես ասենք ուզում եմ ամուսնանամ, ասենք պետք է ասենք $10,000 փող ունենա ու ասենք գա հանդիպի ու ասենք գնաս ամուսնանաս, այդպես չի լինում։ Այո, այդպես չի լինում, բայց հին ժամանակ եղել է։ 100 տարի առաջ, Ժորժ ջան, կլանային սիստեմ եղել է հենց հայերի մոտ, մեր զարգացած հայերի մոտ, ինչի եմ ասում զարգացած, որովհետև Թուրքիայում համարվում էին հայերը զարգացած, Եվրոազգ, սենց ասեմ։ Պարսկաստանի հայերից բռնած Թուրքիայի բոլոր ասիական երկրների բիզնեսը Եվրոպայի հետ հիմնականում արվում էր հայերի կողմից։ Պարսկաստանը Իսվահանի պատմությունը իմացողները գիտեն։ Բիզնեսը եվրոպացի անում էին հայերի հետ, զարգացած ազգ էին համարում։ Պատկերացրեք, թեկուզ զարգացած ազգը այնտեղ Թուրքիայում դա այդ օթոման թագավորությունում, Պարսկաստանում բան, այդպես էր, կլանային էր, ասենք երբեք չէր տեսնի, որ մի հատ հարուստ մարդ գնա ինչ-որ աղքատի հետ ամուսնանա։ Հնարավոր էր եզակի դեպքերում, եթե մի աղքատ, ասենք, մի հարուստ տգեղ մարդ կամ չաղ տարիքով գնար մի հատ երիտասարդ սիրուն աղջիկ բերեր, ասենք, աղքատ ընտանիքներից։ Բայց Ժորժ ջան, եթե մեծ հաշվով նայենք սիտուացիային, ոչ մի բան չի փոխվել։ Տեսեք հիմա ես Ռոբի Սերժի ժամանակները հիմա թեկուզ հիմա նայում եմ, ես հիմա նայում եմ Հայաստանում
հարուստի երեխաները նայում էին միշտ իրար հետ էին ամուսնանում։ Ասենք այդ բարձրաստիճան այդ գրփողները իրար երեխեքին այտենց էին բանանում։ Իսկ այն պարագայում եթե ինչ-որ մի հատ գրփողի երեխեն ամուսնանում էր, օրինակը Դոդի Գագոյի տղեն ամուսնանում էր մի հատ սիրուն աղջկա հետ, սիրուն գծած, որ նայում էր ասում էր այդ տղուն նայում ես ոտից գլուխ մի հատ ասենք այտենց բան չկա ասենք վրան, բայց փող, ասենք փողի համար ամեն ինչ հնարավոր է։ Դա այդպես է եղել այն ժամանակ։ Հիմա էլ է այդպես։ Բայց ուղղակի մի փոքր ձևն է փոխվել։ Մեր մոտ Եվրոպայում, ձեր մոտ չգիտեմ Հայաստանում, մեր մոտ Հոլանդիայում կա հանդիպման այտենց կայք, որ կինը տղամարդիկ իրար ման են գալի, հանդիպում են ու ասենք ռելացիա է սկսվում, այսինքն հարաբերություններ են սկսում, իսկ եթե ասենք մի տարի, 2 տարի, 3 տարի որոշում են, որ այո, մենք իրար համեմատենք, ամուսնանում են։ Դեռ ստեղը տես չկա, որ ասենք գնան ասենք քո աղջիկան ուզում են բերեն ու ամուսնան։ Մարդիկ ապրում են իրար հետ մի քանի տարի, ասենք իրար ճանաչում են, թե մտովի, թե հոգովի, թե ֆիզիկապես, նոր եթե հասկանում են իրար հետ յոլա են գնում, ընտանիք են կազմում, երեխա են ունենում։ Ունի լավ կողմերը, ունի վատ կողմերը։ Բայց այդտեղ այդպես սայթ կա, որ ասենք այդ սայթով բարձրագույն ավարտածներն են, ասենք մենակ կարան իրար հանդիպեն։ Ասենք այդ սայթը չի ընդունում այն մարդկանց, որը ցածրագույն ուսում ունի։ Կա այդպիսի բան։ Այն որ ասում է great minds think alike։ Մեծ մտքերը իրար նման են մտածում։ Եթե ասենք ինչ-որ մեկը ուսում ունեցել բարձրագույն բան, նա ասենք ինչ-որ ուսում չունեցածի հետ որ համատեղվի եւ մտքի բարձր մակարդակի, իր մակարդակի կյանք կարողանա բարի, դա քիչ է լինում, չկա համարյա։ Ու մարդիկ այդպիսի բաներ չեն ուզում։ Հոլանդիայում ասում եմ, եթե ես բարձրագույն եմ ավարտել, ուզում եմ, որ իմ ընկերը բարձրագույն ավարտ լինի։ Մտքի բանա, որ իրար հետ կարողանան, ասենք, եւ ասում եմ գլուխ գլխի տան, ասենք, ճիշտ ձևով։ Դե միշտ չի որ այդպես է, ես շատ մարդկանց էլ գիտեմ, որ ասենք բարձրագույնը ավարտել, իր պարտները, կնիկը կամ տղամարդը ցածրագույն, բայց շատ խելացի, շատ շնորհքին։ Մի խոսքով, խոսքը մեծամասնության մասին է, բայց եզակի դեպքեր կան, այո։ Ուրեմն մեր հայրենակիցը, որը 100 տարի առաջ ասում էր, ման եմ գալի մի կնոջ, որ ունենա 500 կտոր ոսկի, սենց լինի, սիրուն լինի, բան լինի, Ժորջան, դա այն ժամանակ նորմալ է եղել։ Հələ մի բան դա զարգացած տեսակն է եղել։ Դուք հասկանում եք, պետք է մենք այդ ռեալ լինենք եւ հասկանանք, որ գնացել է հերը, մերը, գողի գյուղ, ինչ որ լսել է այդտեղ մեկը կա աղջիկ ունի, գնացել է աղջկան տեսել, ասել եկել ենք ձեր աղջկան տանեն ու տարել է։ Ու այդ տղուն ասել են քո համար կնիկ ենք բերել, ու ասենք ամուսնացել են։ Չեն ճանաչած, իրար անունը չգիտեն։ Ամուսնացել են ու սաղ կյանք իրար հետ մնացել են։ Հասկանում ես, դա մենք համարել ենք այն ժամանակ շնորհքին, նամուսով, մաման, պապան որոշել են, այդ հարցը ծառայել է մաման, պապային, մենք ասել ենք, ես ինչ լավ հարց է։ Այդպես է եղել դինամիկը։ Ժամանակը տենց է եղել։ Չի կարելի ասել դա հետամնաց, այո, հետամնացային առումով 100 տարի առաջ է եղել։ Բայց այդ ժամանակ դա նորմալ է եղել, Ժորժ։ Հիմա դա բարեբախտաբար մեծամասնությունը այդպես չի։ Ասենք իմ մաման չի գնում, ասենք հարևանի տուն, դենա հարևանի աղջիկը լավա, բերի ասի տղա ջան, սա այս աղջիկը պետք է ամուսնանաս։ Հասկանում ես։ Մարդիկ իրար տեսնում են, հանդիպում են, բարեբախտաբար հայերը, ասենք արաբների մեջ բան կարող է լինել, բայց հայերը այդպես չեն, մեծամասնությունը։ Տղան աղջիկը հետ հանդիպում է, խոսում են, զրուցում են, եթե իրար հավանում են, ասենք հաջորդ քայլ եւ հաջորդ քայլ, դե այդ մասով ասացի, մարդկա ասենք Հայաստանում չեմ կարծում այդքան շատ է, բայց մեր մոտ եթե իրար հետ չեն ապրում, միջև իրար հետ ապրելը չեն ամուսնանում մարդիկ։ Որտեւ ասենք չի ճանաչում այդ մարդուն, այդ մարդու հետ չի ապրել, հասկանում եք, եվրոպացի ուրիշ ձև են նայում, ինչ որ ես միտեղ հասկանում եմ նրանց։ Անծանոթ մարդու հետ, ասենք 6 ամիս շփվում ես, հետ ապրում ես, սաղ կյանքդ հետը մնում ես։ Դա դժվար որոշում է, բայց ցանկացած մարդ ես թողնում եմ իրենց հայացողության վրա, մարդը ասում է, ես մի հատ աղջկա տեսնեմ, կես ժամ խոսամ, գիտեմ, որ իր այդ կարամ սաղ կյանքս կիսում եմ, դա քո գործն է, եթե դա քո համար աշխատում է, աշխատում է, եթե Պողոսի համար չի աշխատում, ես ոչ մեկի չեմ նեղատում։ Ուղղակի Ժորժ ջան, բերեք մի բան փաստագրենք, որ երբ խոսում ենք մենք անցյալի մասին 100 տարի, թեկուզ 30 տարի առաջ,
Այն մարդիկ, որ ասում են, այն առաջ ավելի լավ էր, հիմա էս ինչ է, ես շատ եմ դա լսել։ Մարդիկ, մանավանդ տարիքով մարդիկ բողոքում են, որ անցյալում 20-30 տարի առաջ ավելի լավ էր, քան հիմա։ Ժորժ ջան, դա այդպես չի։ Դա ուղղակի նոստալգիա է, որ այն ժամանակ, ասենք, մեկ եղել է երիտասարդ, սիրահարված, մարդկանցով շրջապատված։ Հիմա 30 տարի հետո, ասենք, բաժանվել է, ընտանիքի պապան, մաման մահացել է, բան, այդ մարդը ասում է, այն ժամանակ ավելի լավ էր։ Հասկանում եմ նրան, բայց մեծ հաշվով լավ չի եղել մոլորակը։ 30 տարի առաջ ավելի վատ է եղել, 100 տարի առաջ, ուղղակի ահռելի վատ է եղել, 1000 տարի առաջ անհնար վատ է եղել։ Ասենք, մի կտոր մսի համար, ասենք, գյուղը գնացեք օղի գյուղին մորթել է, սպանել է, թագավորը հրամանատվեն դրան են սպանել, սրան են մորթել։ Հասկանում եք, ուղղակի ժամանակի կոնտեքստը մենք ճիշտ պետք է հասկանանք։ Տեսեք, իմ համար այդ ռեկլամը, այդ երիտասարդի, հայ երիտասարդի, որը հիմա իհարկե արդեն չկա, ծերացել է, երևի մահացել է, իմ համար շատ հետաքրքիր էր, որ տեսեք Ժորժ ջան, 100 տարի առաջ այսպես էր ռեկլամը արվում։ Ասենք, հետաքրքիր է, ինչ որ միտեղ ծիծաղալի է, բայց հասկանալա պետք, որ այն ժամանակ դա նորմալ է եղել։ Կոնտեքստը ճիշտ պետք է տեղադրենք։ Ժորժ ջան, դա նյութերից մեկն էր, որը ես տեղադրել էի, հաջորդ նյութը միանգամից փոխենք նյութը, ու միանգամից ես իմ ուզում եմ ցավակցեմ, որ ես արդեն արել եմ Facebook-ով, բայց live-ով էլ բոլոր Հայկոյի հարազատներին եւ բարեկամներին նրա մահվան առիթով նրա մահվան պատճառով Հայկոն շատ ուժեղ երգիչ է եղել, Ժորժ ջան։ Նրանք, ովքեր Հայկոյին գիտեն, տեսեք, իմ կարծիքով Ռաբիզ այդ երաժշտությունը, որ մենք միշտ ունեցել ենք այս վերջի 10, 20, 30 տարին, Հայկոն դրա հետ ընդհանրապես կապ չունի։ Ասենք, Հայկոյի երաժշտությունը եղել է հայկական եւ եղել է ինչ-որ միտեղ տիպիկ հայկոյական, Հայկոն ունեցել է իր ձևը, Հայկոն երաժշտություններ է գրել, ոչ միայն երգել, կինոների երաժշտություններ է գրել, շատերը չգիտեն, նա ասենք բարձր մակարդակի երաժիշտ է եղել, հասկանում եք, ու իսկապես իմ համար ցավալի էր, որ այդ մարդը երիտասարդ 43-44 տարեկան, դա ինչ տարեք, ասենք մահացավ, տեղադրեցի բարեբախտաբար իմ ընկերներից ես նայեցի բոլորը անխտիր, ովքեր գրել են, բոլորը գրեցին, որ ցավակցում ենք հոգին լուսավորվի, ես շնորհակալ եմ Ժորժ ջան, որ բարի սիրտ ունեք, շնորհակալ եմ, որ բացած ձեր դռները, ես շնորհակալ եմ, որ չարություն չկա ձեր մեջ, որովհետև երբ Հայկոն վատացել էր, հիվանդանոց տարան, ես համացանցում կարդացի, որ Հայկոն Քոչարյանի համար ստորագրել է, չգիտեմ ինչ, այո, դա այդպես է։ Ամեն մարդ ունի լավ կետեր, վատ կետեր, լավն ու վատն էլ մի մասը ես կարող եմ վատ կարծեմ, մյուսը լավ, բայց այդպիսի բաները չնչին համեմատ։ Ոչ մի պատճառ չի գոյանում, որպեսզի մենք ասենք լավ է եղել, մահացել է կամ մահացել է ինչ անենք, սենց Քոչարյանի համար ստորագրել է։ Ու իմ սպասմունքը իմ ընկերներից, որ ես սպասում էի, որ նրանք դա չեն անի, կատարվեց։ Իմ ընկերները Facebook-յան էջ հները մի փոքր հարգանքով կմոտենան այդ հարցին, ուղղակի ես մի բան պետք է փաստագրեմ, որ ես տեսա, որ հների կողմից շահագործվեց Հայկոյի մահը, ունդեղ մի նյութ տեսա, որ գրել էին Հայկոյին բժիշկները ներարկել են կորոնայի պատմաստումով ու դրա համար մահացել է։ Ինչ որ բարեկամ ասել է, որ բժիշկները կարող է դա էլ ներարկացնել։ Ասենք այդ վերջի մոմենտին, այդ մարդը երիտասարդ, ասենք հրաժեշտ տվեց կյանքին, բոլորը սիրում, հարգում էին, թեկուզ նրանք որ չէին հարգում, բայց էլի արդեն հարգանք ցույց տվեցին, հները բերեցին, քաղաքականացրեցին ու ինչ որ միտեղ փչացրեցին այդ հանրային բանը, որ ասենք հիմա այնտեղ տեսա դիսկուսիա է այդում, Հայկոյին սրսկել են թե չէ, բժիշկները ելան ասացին ինչ անհետեթություն եք ասում, ծանր կորոնայով հիվանդին, երբեք չի կարելի սրսկել ու այդպես մի բան չկա, որ սրսկել ենք, չենք սրսկել, այսինքն Հայկոն մահացել է կորոնայից, բոլորս էլ գիտենք, լավ, Աստված հոգին լուսավորի, այնպես չի, որ ինքը ռիզիկո է, ռիսկի խմբի մեջ էր, ոչ մեկ չէր սպասում, ես չէի սպասում,
ինքը երիտասարդ է, կարծում եմ կորոնա ունենա, շանսը շատ է, որ առողջ մնա, չմահանա, բայց ցավոք սրտի դա այդպես չեղավ, մարդը մահացավ։ Լավ, անցանք առաջ, պատահում է։ Շատ ցավալի է, բայց ինչ անես, չես փոխի։ Բայց դրանից հետո աչոկներ հավաքել, որ այդ կորոնավիրուսի այդ սրսկումները վատա, տեսեք Հայկոն մերը, այդ ինչ եկը տենց անում, հներին եմ հիմա դիմում, ասենք դրա իմաստը որն է։ Այդ մարդը երեխա ուներ, այդ մարդը հանրությունը սիրում է նրան, նրա երգերի համար, ոչ թե ասենք ինքը մենակ լավ մարդը, կարող է լավ մարդ էլ է, ես չեմ ճանաչում։ Բայց նրա երգերը հայկական, մաքուր, ասենք նոր հայկական էստրադային երգերն է, բարձր մակարդակի երգիչ եւ երգահան, ինչ եկը տենց անում, ասենք իմաստը որն է։ Այն մասը, որ ասում եմ, ասենց ասեմ, Փաշինյանականներին ես չտեսա ուղղակի ինչ որ մեկի կարող է լինի, ես չտեսա, որ հելնեն ասեն, գիտես ինչ կա, Հայկոն մահացավ, որովհետև նա պատվաստված չէր։ Մարդիկ ձենը կտրեցին, հասկանալով հանդերձ, որ չի կարելի, ասենք ցավակցում էին։ Բայց հակառակ թևը մտավ ու սկսեց քլնգել, բա շտերով խափում են, ասում են բժիշկները բան են սրսկել։ Ծանր հիվանդին Ժորժ ջան, վակցինացիա չեն անում, որովհետև վակցինացիան ինքը, ասենք, թույլ տեսակն է, սատկած տեսակն է կորոնայի, սրսկում է, որ մարմինը պայքարի դրան հաղթի, այդ պայքարելու այդ հիշողությունը մնա, որ իսկական վարակվում է հաղթի։ Բայց ծանր հիվանդին, ծանր կորոնայով հիվանդին իմաստը ուղղակի չկա, ու ասենք, մենք այս ձևի մտքերով դիսկվալիֆիկացիա ենք անում մեր իսկ բժիշկներին։ Ասենք, այդ ընդհանուր հիվանդանոցը դրանով զբաղված է եղել Հայկոյով։ Դուք հիմա հներ այդ հիվանդանոցի բոլոր բժիշկներին դրեցիք կրիմինալի տեղ։ Ասացիք զորով ինադու սրսկես սպանել են Հայկոյով։ Դա չի կարելի դա։ Այդպիսի միտքը, կարծիքը, տենց որ հանում եք, հասկացաք Միշիկ Նյուզ եք։ Ընդ ժողովուրդն է, ով է, եսի միջ ով էր էդի տրամադրել ինֆորմացիա։ Ուղղակի չի կարելի։ Ժորժ ջան, նորից եմ ասում, Հայկոյի հոգին լուսավորված լինի, նրա բալիկին ցանկանում եմ տեսա տղա երեխա ունի, գիտեմ, թող Հայկոյի չապրած տարիները, կյանքը թող ավելանա իր բալիկին, իր ընտանիքին եւ հարազատներին համբերություն եւ ուժ, Ժորժ ջան։ Եվ խնդրում եմ, մի ռեակցիա մի ցույց տվեք այդ բաներին, որ գնում են, մի գրեք, եթե ինչ-որ մեկը սադրում է, փակեք, անջատեք, դուրս եկեք այդ սայթից։ Մի չի կարելի ուղղակի մահացած մարդու հետևից սենց երկար, ես էլ հիմա ավելի երկար խոսացի, քան Ստեփանա, ուղղակի տեսա սերտս ցաված, իսկապես։ Կարծում եմ այդ մարդը կյանք ապրել է, կարճ կյանք ունեցել, կյանքի ընթացքում ահռելի մեծ գործունեություն երաշտական, միգուցե ուրիշ գործունեություններից, որից ես տեղյակ չեմ, եւ այդ մարդը հիմա չկա, հարգանք եւ մի փոքր այդ ընտանիքին իր բանին, ասենք այդ ժամանակ տրամադրեք, որ ասում եմ թողեք, թող հանգիստ, գոնե այդ մարդուն տաղեն, հետո նոր կսկսեք սադրել կամ ինչ անել, չգիտեմ ինչ են անում։ Ժորժ ջան, դա էլ այդպես։ Հիմա մի հատ ուրիշ թեմա, Ժորժ ջան, տեսա ինչ որ սա ուղղակի կարևոր թեմա է, հիմա ուշադիր պետք է լսեք Ժորժ ջան, այս մասը կարևոր է, որովհետև տեսա ինչ որ անձնավորության անուն չեմ տա, նրանք ովքեր տեսել են, չէ, հետո կտեսնեն, նա ասում էր, որ հայ ժողովուրդը տգետ է մեծ մասը հայ ժողովրդի, կամ էլ չի հասկանում ուղղակի, չի հասկանում, ոնց են ասում, անհասկացող է, սենց ասեմ, չի հասկանում, չի իմբռնում։ Ու ինչի էր սա ասում, սա կապում է ուրեմն Նիկոլին իմ քայլին ընտրելու, ու ասում է նրանք, ովքեր, ասենք, հներին չեն ընտրել, նորերին են ընտրել, նրանք տգետ են կամ չեն հասկանում ուղղակի։ Ասենք սովորել է բան կարում է սաբրաժատանի է, որ ասում է մտածի, բայց այդքան չի կարող անի, որ հասկանա ինչ է կատարվում։ Ուրեմն ու այս մարդը ինչի վրա էր օրինակ բերում, ինչ էր դա բացատրում, իհարկե ի օգուտ հների բացատրում էր, որ կոռուպցիան, որի համար ժողովուրդը ասում են մենք Նիկոլին ենք ձեն տալի, որ հները չգան կոռուպցիայի համար, դա կոռուպցիան նորմալ բան է, ու աշխարհով մեկ ամեն տեղ կա կոռուպցիա։ Ուրեմն այս մարդու հոգեբանությունը տեսեք, ինչ է ասում։
Նա մանրակրկիտ, ասենք ամեն ինչից տեղյակ է, կրթված է այս մարդը, բացի կրթությունից լոգիկան էլ աշխատում է, բայց իր ձևով։ Ուրեմն բացատրում էր, թե որ երկրներում կա կոռուպցիա, ինչ մակարդակի վրա ու ոնց է արվում դա։ Ամեն ինչից տեղյակ էր։ Սկանդինավական երկրներում քիչ, եվրոպական երկրներում ավելի շատ, աֆրիկական, թեկուզ ասենք ուրիշ երկրներում ահռելի շատ։ Բայց երկիրը աշխատում է, որովհետև կոռուպցիան նորմալ երևույթ է, ամեն տեղ կա, ուրեմն նորմալ է։ Ու սրա հոգեբանությունով, սրա մտածմակերպով, ասում է, եթե նորմալ է, ապա ինչ ենք մենք ասում Հայաստանում նորմալ չի։ Ասենք ուրեմն ժողովուրդը տգետ են, չեն հասկանում, որ կոռուպցիան նորմալ է, կամ էլ ուղղակի չեն հասկանում։ Ասենք Հայաստանում կամ հայերի մեծամասնությունը չեն հասկանում, որ կոռուպցիան նորմալ է։ Մտածելակերպ, սա կրթված ապուշի, կներեք արտահայտությանս համար, բայց այդպես պետք ասեմ, կրթված ապուշի մտածելակերպ է, որովհետև կան ապուշներ եւ կան կրթված ապուշներ, որոնք շատ ավելի վտանգավոր են, քան թե հասարակ ապուշները։ Այն հասարակ ապուշը ինքը մեղավոր չի, տենց է, բայց կրթվածները եւ կրթություն ունեն, բոլոր ինֆորմացիան ունեն, կարողանում են ինֆորմացիան ճարել, նույնիսկ այդ բանը արգումենտի բանը կարող են դասավորել, բայց դասավորում են, ասենք, ապուշության մակարդակի վրա, թալանչու մակարդակի վրա։ Ուրեմն այս մարդը, որ բացատրում է, որ կոռուպցիա կա բոլոր տեղերը, վերջնական սրա միտքը այն է, որ ապացուցի, որ կոռուպցիան նորմալ է։ Բայց այս մարդը չի հասկանում եւ չի էլ հասկանա երբեք, որ կոռուպցիան նորմալ չի։ Եվ կոռուպցիայի մակարդակը, որի մասին նա խոսում է, դուք երբեք Հոլանդիան չեք կարող համեմատեք Հայաստանի հետ կամ Ռուսաստանի հետ։ Ինչի մասին է խոսքը։ Կոռուպցիա կա բոլոր աշխարհում, այո, չկա տենց երկիր, նույնիսկ սկանդինավական երկրները, որի մասին ասում են, այնտեղ համարյա չկա, կա, ամեն տեղ էլ կա։ Բայց տարբերությունը նրա մեջ է, որ ոչ սկանդինավական երկրները, ոչ Հոլանդիան, ոչ Ֆրանսիան, որ թեկուզ Ռուսաստանը չեն համարում դա նորմալ, բայց այս գրագետ ապուշը, ասում է դա նորմալ է։ Սա ուղղակի տարբերությունը էմպիրիկ աշխարհի, էմպիրիկ այսինքն աշխարհը ոնց որ կա, եւ այն աշխարհը, որ մենք ուզում ենք սարքենք, եւ որ աշխարհում ուզում ենք լինենք, տարբերությունը նա չի հասկանում։ Նա չի հասկանում, որ մենք օրենքներ ենք ստեղծել, չէ՞, երկիրը ունի օրենք։ Մենք չենք ասում, ախպեր, կյանքը սենց է, ոնց կա տենց է, այսինքն ով ուժեղա, ապրի, ով թուլա մեռնի, ասում ենք ոչ, այդպես բան չկա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետքա պաշտպանված լինի, բոլորը հավասար են։ Դա է ռեալիտին է, որը մենք ենք ստեղծում, բնության օրենքով չկա տենց բան։ Բնության օրենքը ով ուժեղա, ապրում է, ով թուլա մահանում է։ Այդպես է։ Բայց մենք ասում ենք ոչ, դա ազնիվ չի, դա ճիշտ չի, պետք է լինի սենց։ Մենք հասկանում ենք դա։ Ու հասկանում են այն մարդիկ, օրենք սարքողները հիմնականում, կրթված մարդիկ են, բայց ապուշ չեն։ Դրանք չեն կրթվել, որ ասեն, գիտեք ինչ կա, դուրսը բնության մեջ ամեն տեղ այդպես է, ուժեղը թուլին սպանում է, ուրեմն դա նորմալ է, բերեք այդպես էլ ապրենք։ Եթե ապուշը այո, այդպես է ասում, ասում է կյանքը սենց է, տես մարդիկ կան, չէ՞։ Ես եմ ուտում կամ ինձ են ուտելու վերջ, ինչ ղեկավարություն, ինչ օրենք, ինչ բան։ Դա ուղղակի մի հատ ապուշություն է, որը ինդիվիդուալիզմի բարձր մակարդակն է, որ այդ ընդհանուր սոցիալ այդ ժողովուրդ հասկացողությունը դրա մեջ չկա։ Ու այդ անձնավորությունը, որ ասում է կոռուպցիան նորմալ է, ուղղակի մի հատ բան ունի, կետ ունի, որ դրան ուզում է հասնի, որ ապացուցի, որ հները մեղավոր չեն։ Հները բնական ձևով թալանել են ու ամենտեղ թալանը նորմալ է։ Դա նորմալ է, ասենք կոռուպցիա, թալան, ամենտեղ կա։ Ինչ որ մեկը որ ասում է դա նորմալ է, ամենտեղ էլ կա։ Հներին բան անում, մաքրում է, էլի։ Այսինքն այդ մարդու գրածը ես կարդացի մոտավորապես թերթով ասեմ 7-8 թերթ գրել էր, որ ասում է կրթված ապուշ էր, համ կարող է գրի, համ կարող է շարադրի, համ կարողանում է արգումենտներով բացատրի, բայց
Այն մասը, որ իսկապես իմաստություն է պետք, իսկապես գիտություն է պետք, որ հասկանալ, որ այո, էմպիրիկ աշխարհում շատ բաներ կա, որ փաստագրված է, որ սենց է։ Բայց մենք մարդ արարած ենք, չէ՞, մենք ունենք օրենքներ, կա գոյություն ունի ազնվություն, գոյություն ունի, ասենք, խմբակային ճիշտը, ասենք, ժողովրդի ճիշտը, ոչ թե ինդիվիդուալ, ամեն մարդ ոնց ուզում է, խմբակային, ինչ է այդ խմբի համար, ինչ է այդ ժողովրդի համար լավ եւ ինչա վատ։ Իհարկե, այս մարդու համար դա արդեն կարևոր չէր։ Դրանից ավել ինդիվիդուալիզմից ավել բան նա չէր կարող մտածել։ Այդ դրա համար գոյություն ունեն հասարակ ապուշներ, որը մեղադրելի չի, ապուշ է, այդպես է այդ մարդը, ասենք, այդպես է գենետիկ կամ ինչ-որ հիվանդացել է փոքր ժամանակ, այդպես է։ Եվ կան կրթված ապուշներ, որոնք շատ ավելի վտանգավոր են, զգուշ եղեք, Ժորժ ջան։ Հեռու մնացեք այդպիսի մարդկանցից, որովհետև կրթությունը, ասենք, բարձր այդ մտքի մակարդակը եւ այլն, այդ Մասլովի պիրամիդի նման է, ասենց ցածից սկսում է բարձրանում վերև, դրանք վերևում են, հասկանում եք, ուսումը, բանը վերևում են, բայց եթե հիմքը չի լինում, վերևը չի կարող լինի, դա դատարկություն է, դա ապուշություն է, իսկ հիմքում ընկած է սերը, բարիությունը, ազնվությունը, այդ երեք կոմպոնենտները, երեք կոմպոնենտ, որը Հիսուս Քրիստոսը հենց ինքը բերեց, հենց դրա սիրո նշաններ, հենց այդ ազնվության նշաններ, հասկանում եք, եթե հիմքը չկա, դու ինչքան ուզում ես գնա համալսարան սովորի, դու ինչքան ուզում ես մագիստրատուրա գնա բան արա, մաստեր վերջացրու, ամենաբարձրագույնը, մագիստրատուրա, լեզուս էլ չի բանանում արդեն ասեմ, որ ամենաբարձր ուսումն էլ ունեցի, եթե դու այդ basic, այդ ամենահասարակ բանը չունես, հիմքը, այդ պիրամիդի ներքևը, դա դատարկությունն է, դա ուղղակի ընկնելու է, դա իմաստ չունի։ Տեսեք, ես մարդիկ գիտեմ, իրանք բարի մարդիկ են, իսկանում եք, հոգին մաքուր, ազնիվ, բարի եւ սիրով լցված մարդիկ են։ Դրանից վեհ բան կարող է լինի ուսումը դրա վրա, ոչ թե ասենք դրա փոխարեն, չի կարող լինի, հիմքը դա է։ Ես եթե ինչ-որ մեկը այն վերևում է գտնվում, բայց այդ հիմքը չունի, նա ուղղակի կրթված ապուշ է, և նրան հետևելը, կամ ասենք նրանով զբաղվելը երկար, ասենք, այդ դիսկուսիա անելը, դա ուղղակի անիմաստ է, անհեթեթություն է։ Սա էլ այդպես, Ժորժ ջան, մի հատ ուրիշ նորություն, այսինքն նորություն չի արդեն, բայց տեսա դիսկուսիան մեծ էր, Դավիթ Տոնոյան, տեսա, որ երեք տարածեցին, որ Դավիթ Տոնոյանին ձերբակալել են, հետո երեկոյան գրեցին, տեսակ էլի բաց թողեցին, մի խոսքով նույն պատմությունը գնում է, տեղեկացնեմ, Ժորժ ջան, Դավիթ Տոնոյանին չեն ձերբակալել, Դավիթ Տոնոյանին հրավիրել են ԱԱԾ հետը խոսալու, դա տարբերություն կա տեղ, չեն բռնել, տարել են, հրավիրել են, սենց ասեմ, ասել են խնդրում են կգակ, մեր հետ ասել է, գնացել են, եթե դեմը, եթե չուզենար գնար, կարող է ձերբակալեին կամ ինչ-որ ուրիշ սխեմայով, մարդը գնացել է, արձանագրել են ինչ-որ բաներ, տունը խուզարկվել է, նույն բանը արվել է Սեյրան Օհանյանի հետ և երեկոյան մարդուն բաց են թողել։ Հիմա ես չգիտեմ, նորությունները չեմ հետևել, կարծում եմ այսօր նորից դատական բան ա եղել ու չգիտեմ, հիմա իրան բռնել են, թե չէ, որ ասում եմ, ձերբակալել են, թե չէ, բայց տարբերությունը մենք պետք է հասկանանք, Ժորժ ջան։ Ինչ-որ մեկին ձերբակալել կամ հրավիրել ԱԱԾ, ինչ-որ ցուցմունք տալու կամ ինչ-որ հարցերին պատասխանելու, դա երկու տարբեր մեծ բաներ է։ Դատախազության համար, օրենքի համար և իհարկե հանրության համար դա պետք է պարզ լինի, ես հիմա դրա համար բացատրում եմ։ Իսկ ինչի համար Տոնոյանին միջև էդ չեն կանչել կամ ինչի միջև էդ խուզարկություն չեն արել, սրա մասին արդեն խոսացել եմ։ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում 1300-ից ավել, 1300 ավել հների վրա գործ կա,
Բայց այդ գործը նախաքննություն է արվում։ Որոշ գործեր մի շաբաթում պատրաստ են, հասարակ որոշ գործեր տարի, 2 տարի, 3 տարի կարող է տևի։ Հասկանում եք, եթե դատախազությունը մեկին բռնում է, ժողովրդի ասած, պետք է արդեն ապացույցները պատրաստ լինի, որ մի անգամից դատարանին դիմի, ասի ես ինչ գործն անես, ապացույցները ստեղ են, մի թողեք ազատ, որ երկրից դուրս գա կամ ընդհանրապես 3 ամսով փակեք, ասենք դատախազությունը դատը գնում է, ասենք նստում են կամ չեն նստում։ Պրոցես է, իսկ այդ ընթացքում, երբ որ նախնական քննություն է լինում, բան է լինում, իհարկե մարդուն չեն բռնում։ Այսինքն Սերժի ու Քոչյանի ժամանակները չի, Ժորժ ջան, որ ինչ որ մեկի, ասենք, միլիցիայությունը մեկի առումով գործ է նախապատրաստում, որ նախապատրաստելու ընթացքում գնա բռնեն նստացնեն։ Եթե ինքը մարդ է սպանել, ասենք տեսել են, տեղում ինչ որ բան, հա, բայց եթե գործը գնում ասենք 20 տարվա առաջ, կոռուպցիայի մասին, ասենք կամ բռնագրավման, կամ ինչ որ թալանի մասին, որը մարդկանց կյանքը չի անապահով վիճակում ինչ որ բան, դատավորը ուղղակի չի բռնի այդ մարդուն կամ դատախազությունը չի գնա տեղում բռնի նախապատրաստվելու ժամանակ։ Հիմա տեսեք երեք հրավիրել են ԱԱԾ, Տոնոյանին խոսացել են, ասել են, որ խուզարկում եք տունը, տեսի, էնի, խուզարկման համար իհարկե որոշում դատական պետք արվել է, եւ իրան ասել են երկրից իրավունք չունես բացակայել, ստորագրել է, որ երկրից չի կարա գնա։ Այնա տեսան Քոչյանի թմից մեկին, որ դատում էին 2 օր առաջ, այդ որոշումը դատավորը կայացրել էր իր համար, որ երկրից դուրս չգնա։ Հետո եկել էր դատավորն ասում էր թույլ գնամ Ռուսաստան, այդ բանը Եդինայա Ռասյանից հրավիրել է։ Դատախազություն ասես չհասկացանք, բայց իմաստը ո՞րն է այդ ստորագրության, որ երկրից չգնաս, եթե պետք է երբ ուզես, որտեղ ուզես, ինչ ուզես գնաս անես։ Այո, այդպես է։ Հա, տեսնում եմ հիմա Ինեսան գրում է, որ Տոնոյանին չեն ձերբակալել, ուղղակի 72 ժամով պահել են։ Այո, դա էլ է հնարավոր։ Ժորժ ջան, ասենք դատական համակարգը ավելի շատ ասեմ այդ քրեական օրենսգիրքը տալիս է, որ պայմաններում ինչքան կարող ես անես։ Օրենքի երկիր է Հայաստանը, Ժորժ ջան, օրենքը աշխատում է։ Հիմա որ ասում են, բա օրենքը աշխատում է, մեր վրա չէր աշխատում, հների վրա։ Մեր ժամանակ, որ մեզ դատում էին, հասարակ ժողովրդին դատում էին, անմեղներին, դա Քոչի Սերժի ժամանակ էր։ Հիմա անմեղ մարդկանց չեն դատում։ Եզակի դեպքեր, այո, կարող է սխալմամբ լինեն, բայց դատում են հներին։ Իսկ հներին մենք մտածում ենք հինեն հին ձևով դատենք, ոչ։ Հայաստանը օրենքով երկիր է հիմա, Ժորժ ջան, հասկանում եք։ Թեկուզ հին լինի, ես համաձայն չեմ, որ Հայաստանում անօրինական ձևով մեկին դատեն։ Ես այդ էմոցիան հասկանում եմ։ Միլիոն անգամ կարդացի է Facebook-ով, որ Քոչյանի սպանեք, Սեյրան Օհանյանին սպանեք, չգիտեմ ում, հասկացա, էմոցիան հասկանում եմ։ Բայց իրականության մեջ ոչ, Հայաստանը օրենքով երկիր է, ես դեմ եմ սպանությանը, ես դեմ եմ անօրինությանը, ես դեմ եմ, որ սկսեն մարդիկ իրար մորթել կամ հներին մորթեն, հները նորեն, ես դրան դեմ եմ։ Ես ապրում եմ մի երկրում, որը ես ամեն օր տեսնում եմ օրենքը ոնց է աշխատում։ Միշտ չի որ համաձայն է։ Մարդասպանին բռնում են ինչ-ինչ պատճառներով, ասենք 2 տարի են տալի, կա այդպիսի դեպքեր։ Միշտ համաձայն չեմ, բայց օրենքի շրջանակներում են աշխատում։ Հասկանում եք, թեկուզ էմոցիոնալ համաձայն չունես, եթե օրենքը սենց ասում են օրենքը ավելի բարձր է։ Ու ես դա գնահատում եմ։ Թեկուզ նորից եմ ասում, տեղեր կա, որ համաձայն չեմ, նեղվում եմ, բան, բայց ասում եմ լավ, օրենքը սենց է։ Հասկանում եք։ Տոնոյանի առումով ձեզ ասեմ, Ժորժ ջան, Պատրոն Դավիթի հետ գործարքներ արել է, այո, դա հայտնի էր արդեն, ապացույցներ, բաներ, արդեն դատախազությունը ունի եւ դրա համար այս քայլերը արել, ինչ վերաբերվում է Սեյրան Օհանյանին, այո, նա որպես գեներալ բարձրաստիճան են, ամենամեծ թալանչի գեներալներից թալանել է երկիրը եւ գործակ տարբեր մարդկանց հետ արել է։ Թե ինչ գործարքներ է արել Տոնոյանի հետ եւ այլն, դա մենք ապագայում կիմանանք։ Կծիկը կամաց բացվելու է։ Հները իհարկե ամեն ինչ անում են, որ բալ չարվի, հետաձգում են դատը բանի Քոչյանի տեսակ նորից ադվոկատ փոխեցին, ադվոկատը լաչառություններ անում, դա ձևն է։
Advokatները ամեն ինչ անում են, ինչ լավ է իրաց կլիենտի համար։ Ես չեմ մեղադրում այդ advokatին, գործը անում է, բայց մենք հո հասկանում ենք, որ հետաձգում են, որ այդ գործը չսկսվի։ Թե Քոչարյանը որ օրը ինչ արել, ում է դա խոսացել։ Նույնը Սեյրան Օհանյանի հետ եւ այլն։ Օհան Սեյրանյանը, Սեյրան Օհանյանը արդեն խառնում են։ Նույնն էլ այդ առումով։ Բայց ամեն ինչը սկսվելու է։ Այս հները մի հատ հույս ունեն, սա էլ ասեմ ձեզ Ժորժ ջան։ Քոչարյանը հետ ինքը ասում էր, սեպտեմբերը թեժ է լինելու։ Նորից այս սեպտեմբերի մասն է խոսում։ Սրանք հույս ունեն, որ պատերազմ սկսի։ Եթե ոչ Ադրբեջան, Հայաստան, ապա սպասում են Պարսկաստան, տարածաշրջանում խառնվի, բանանի վրա ասում տակից Պլստան։ Չի ստացվելու ձեր մոտ Պլստանը։ Չի ստացվելու։ Կապրենք կտեսնենք։ Ճիշտ է, ես կոֆեի բաժակ չեմ նայում, չգիտեմ վաղը ինչ կլինի, բայց շանսը, որ դուք Պլստակ հներ, դա ուղղակի մինիմալ է։ Կձգեք, հետաձգում եք, բայց վերջը ավելի վատ ձեր համար, կապրենք կտեսնենք։ Սա էլ այդ Տոնոյանի հարցով, կսպասենք, կիմանանք ինչուց։ Ժորժ ջան, այդ Սեյրան Օհանյանի մասին խոսացի, միանգամից մի հատ էլ թեմա, որի վիդեո ես տեղադրել եմ իմ Facebook-յան էջում, ես ուղղակի ուզում եմ, որ դուք ուշադրություն դարձնեք այդ վիդեոին, շատերդ երևի արդեն տեսել եք, ուղղակի այն բանը, որ ես հիմա ասում եմ, դուք չեք նկատել դա, ես վստահ եմ։ Ուրեմն Եռաբլուր էին գնացել Քոչարյանը, Իշխան Սաղաթելյանը և Սեյրան Օհանյանը և իհարկե շատ ուրիշներ հետևորդներ, գլուխները տնգե Քոչարյանի հետևից գնացել էին։ Եռաբլուրում իմիջիայլոց գիշերն էին գնացել, մի տերտերներ ընդեր նորից բարբաճում էր, այդ դիվահար են անում են, որ ասում է հոգիներին, ես վերջի 6 ամսվա մեջ ամեն շաբաթ տերտերները գիշերվա կես ելնում էթում են գերեզմանատուն, ես չեմ հասկանում այդ մասը, փոքր ժամանակվանից մինչև հիմա միշտ լսել եմ, իմացել եմ, որ տերտերի գիշերը գերեզմանատուն գնալը չի կարելի, ասենք եթե մեռելոցա ինչ-որ բան կա, այո, ինչ-որ բան, երբ գիշերները ելում են, ասենք բան ալկոհոլիստները որն է, որ գիշերն է խմում, բան Ժորժ չտեսնը, գիշերվա կես տերտերները հելում գնում են գերեզմանատները, ում են հետևում, ում են առաջ գցում, Քոչարյան հետևից էթում են, լավ, էսի հլը մի կողմ, ուրեմն Քոչարյանը կանգնած է, Օհանյանը ձախ կողմում, երկու կողմը կանգնած են, երկու կողմից շրջապատված մարդկանցով, մի քիչ ունես թաքնված կամերայից, ուրեմն տերտերը խոսում է, ու այն պահն է գալի, որ բոլորը հասկանում են, որ պետք է խաչակնքեն։ Ու այո, բոլորը խաչակնքում են, իհարկե իրանց ձևով, բացի Քոչարյանից, որը սպասելի էր իմ համար, ես ուղղակի գիտեմ դա արդեն, որ Քոչարյանը առաջի հերթին նա քրիստոնյա չի, ես վստահ եմ դա ձեզ ասում, նա քրիստոնյա չի, երկրորդ հերթին Քոչարյանը հայերին չի սիրում։ Սա ամենայն պատասխանատվությամբ եմ ձեզ ասում։ Նա ուղղակի չի սիրում հայերին, դա ուղղակի մի քանի անգամ նա ասել է, հայ ազգա ոչխար է, փողով կառնենք, սենց, ընենց, դա հարգանք, ոչ հարգանք ունի, ոչ սեր ունի հայերի նկատմամբ, եւ նա քրիստոնյա չի։ Ես չեմ ասում ուրիշ կրոնա, կարող է աթեիստ է, ես ուղղակի արձանագրում եմ իմ տեսածով, իմ իմացածով, այդ մարդը քրիստոնյա չի, ես ձեզ վստահեցնում եմ։ Ուրեմն բոլորը խաչակնքում են բացի Քոչարյանից, ուղղակի չի խաչակնքում։ Տերտերը հելել է իր հետևից ընկե եկել է հասել այդ Եռաբլուր, այդ գիշերային հոգիների դիվահարող անող տերտերը։ Այն մարդու հետևից է գնացել Եռաբլուր, որը քրիստոնյա չի։ Ուստեղ հետաքրքրությունը դա չի, որ այս վիդեոյի, որ հիմա ուզում եմ ձեզ ասեմ, որը դուք չեք նկատել երևի, որ Քոչարյանը չի խաչակնքում, բոլորը տեսան։ Եվ նույնիսկ հետաքրքրությունը դրա մեջ չի, որ Վահեն, այն առաջվա Սյունիքի մարզպետը, որը կողը կանգնած է Քոչարյանի, որը խաչակնքելու փոխարեն իր հեռախոսի պին-կոդն ասես փորին միացնես քաշում, դա էլ բան չի, ասենք, երբ այն եկեղեցի գնաց է ինչ գիտե խաչակնքել ինչ, անունով քրիստոնյա են, լավ հիմա տենց է, միացած պին-կոդը հավաքես դոշին փորին պորտին ու անցանք առաջ, դա էլ չէր,
ամենահետաքրքիրը։ Դուք այդ վիդեոն հետ նայեք, փոքրիկ վիդեո է, ես տեղադրել եմ, ու ուշադրություն դարձրեք Սեյրան Օհանյանի ռեակցիային, երբ նա զգում է, լսում է, որ հեսա պետք է խաչակնքեն։ Դա երևի չեք նայել, մի հատ ուշադիր նայեք։ Հենց նա տերտերը խոսում է, որ այդ պասպախը տերտերը խոսալուց զգում է, որ պահա եկել է, պետք է խաչակնքեն։ Ինքը միանգամից նայում է Քոչարյանին ու շատ մի հատ բանով սես նայում է, նա հասկանում է, որ նա չի խաչակնքելու։ Օհանյանը, Սեյրան Օհանյանը, նա գիտի, որ Քոչարյանը քրիստոնյա չի։ Նա ուղղակի գիտի։ Ու այս մասն էլ ասեմ, որպեսզի ազնիվ լինեմ, որ ասենք, ես ասել եմ, ասելուց ազնիվ եմ։ Սեյրան Օհանյանի մեջ, այդ խմբի կանգնածների մեջ մարդկություն ինչ-որ միտեղ մնացել է, ժողովուրդ ջան։ Ինչ-որ միտեղ, հավատացեք, ես ձեզ ասում եմ, Սեյրան Օհանյանի մեջ Քոչարյանից շատ ավելի, այն Սաղաթելյանից շատ ավելի և Վահեից ավելի մարդկություն կա այնտեղ։ Դա իմ տեսածն է, ինչ-որ տեսել է, ես կարծում եմ։ Ես չեմ ասում նա չի թալանել, հարցը դրանում չի։ Այո, արել է, թալանել են բոլորը, Սեյրան Օհանյանն էլ մեծ մասշտաբով է թալանել։ Բայց նրա մեջ ինչ-որ վախ կա, ինչ-որ խղճի բան էլ կա, նա հասկանում է։ Վիդեոն նայեք, տեսեք, երկու անգամ ոնց է սենց նայում Քոչարյանին, նա հասկանում է, որ նա չի խաչակնքելու։ Նա հասկանում է կամերան կանգնած է, հասկանում է մարդիկ նայելու են։ Օհան Սեյրանյանը, Սեյրան Օհանյանը, երբ հեղափոխությունը եղավ, նա եկավ, ասեց, հա տենց էլ պետք է լիներ, բաներ կա, ժողովուրդը փոխել է, մի խոսքով նոր էր քայլում, բայց հետո որ հասկացավ մարտի 1 դատման լրիվ սրվավ։ Եթե մարտի 1-ի հարցը չլիներ, ես կարծում եմ Սեյրան Օհանյանը կփոխվեր սուսիկ-պուսիկ իր գործերով կզբաղվեր, որովհետև այդ մի փոքր մարդկությունը, որ շատերի մեջ, այդ հների մեջ, այդ մեծերի մեջ չկա, ես իր մեջ դա տեսնում եմ։ Ու դա ես ասում եմ, ոչ թե ասենք ես իրան սիրում եմ կամ չեմ սիրում, ուղղակի ես համ վատն եմ ասում, համ լավն եմ ասում, ինչ-որ բան ես որ տեսնում եմ, ուղղակի ազնվությունը լավ բան է, պետք է արձանագրել։ Վիդեոյի ժամանակ ես ձեզ ասում եմ, վստահեցնում եմ, Սեյրան Օհանյանը հասկանում էր, որ Քոչարյանը չի խաչակնքելու եւ ինչ-որ մի փոքր պանիկա տարավ, փոքր։ Տեսեք ոնց է սենց նայում, հասկանում է, որ պետք է խաչակնքեն ու նայում է Քոչարյանին։ Ժորժ ջան, ցավալին գիտեք որն է, տեսեք ես անձամբ ինքս, ես ձեզ ազնիվ եմ ասում, անձնավորությունը որպես, թեկուզ հայ մարդը, թեկուզ ընդհանրապես մարդը, իմ համար կարևորություն չի, որ նա լինի քրիստոնյա, իհարկե ես գերադասում եմ, եթե իմ հայրենակիցը հայ քրիստոնյա է, դա գովելի է, բայց ասենք ազատ կյանքա ինչ ուզում է կարող է լինի։ Ես նույնիսկ չեմ մեղադրում, որ ինչ-որ խաչակնքեց կամ չգնաց եկեղեցի, այն որ ասում է, եթե մի հատ փուշը ուրիշի աշկի մեջ տեսնում ես, գերանը քո աշկի մեջ չես տեսնում, էլի ավետարանից բերեմ, մեջ բերեմ, ես այդ գերանի հարցը լավ հասկանում եմ, դրա համար ուրիշներին չեմ մեղադրում, բայց ժողովուրդ ջան, այն որ ասում է ամեն ինչին չափ ու ձև կա, եթե այն մարդը, որ քրիստոնեության հետ կապ չունի, հայրին չի սիրում, նա չի սիրում ուղղակի, ասել է, խոսացել է նա ձևից, ասում է Ռուսաստանի տակ ապրի, ու գալիս է խոսում է հայրենասիրությունից, այդ ժամանակ ես չեմ կարող լռեմ։ Մտնում են խոսում են հայրենասիրությունից, հողերը կորցնելուց են սիրում, Հայաստանը չկա, մեկն էլ տեսել եք, մի երկու օքել խոսում էին, որ գնանք ատոմակայանը տրաքացնենք, որովհետև մեր ուզածով չի գնում ամեն ինչ, վերջացնենք ստեղ հարցը։ Բայց ժողովուրդ ջան, ցավալին հենց դա է, եթե ասենք ինչ-որ մի մարդ լիներ, որ իսկապես հայրենասեր լիներ, ես հավատայի, որ նա հայրենասեր է, բան իմ կարծիքը չի կիսում, բայց հայրենասեր է, ես չէի խոսա դրա մասին, կասեի լավ է դի, բայց այս մարդիկ ոչ հայերին են սիրում, ոչ քրիստոնեություն ունեն, ոչ էլ հայրենասեր են, ժողովուրդ ջան։ Հայրենասիրությունը ինչու՞մ է, որ Ռուսաստանի տակ ապրեն։ Հայրենասիրությունը ինչ է, որ թալանեն, հետո թալանել հետ չտան։ Ես չեմ հասկանում, ինչի մեջ է այդ հայրենասիրությունը։
Այդ բառը արդեն խեղաթյուրվել է, մենք չենք հասկանում, հեյ հայրենասեր ինչ է նշանակում։ Պատճառը հենց դրանք են։ Ժորժ ջան, ես միշտ գիտեք, որ ասում եմ հայ ժողովուրդը, մանավանդ Հայաստանի հայը, այնտեղի ժողովուրդ պետք է լավ ապրի, ժողովուրդ։ Հայրենասիրությունը առանց ժողովրդի թոփալա չկա այնտեղ, հասկանում եք։ Հայաստան երկիրը գոյություն ունի, կասեմ ավելի, նույնիսկ գոյություն ունի արևմտյան Հայաստան երկիր, թեկուզ մեր մտների մեջ, բայց այնտեղ ապրում են քուրդեր, փոքրամաս թուրքեր, ինչ-որ բաներ, հայ ժողովուրդը այնտեղ չի ապրում, ապրեր այնտեղ հայ ժողովուրդ կլիներ Հայաստան, հասկանում եք, որովհետև մի մոռացեք, հեսեք մի հիմա վերջի 1000-ամյակի պատմությունը, 1400 տարվա պատմությունը պատմեն, սս մի թեթև իրար հետ քննարկենք, ավելի երկար պատմեմ, 1600 տարուց, 1550 տարի, ասենք ավարայրի ճակատամարտ, 451 թվական, պայքարեցինք, գնացինք, կրվեցինք, Վարդան Մամիկոնյան, բան, շատ լավ տեղյակ ենք, իրա տղան էլ մասնակցել մահացել ինքն էլ, պատերազմեցինք պարսիկների հետ, այնց եղավ, որ էլ արդեն ուժ չկար, որ մտնեին փոխեն, մնացինք քրիստոնյա։ Շատ լավ է, պահեցինք համ երկիրը, համ ժողովրդին, համ էս, համ են, մի խոսքով։ Բարձրանանք մի քիչ վերև 600 թվականներին, 640, 660, 700 թվականներին այդ արշավանքները արաբական Մոհամեդից հետո արաբները եկան ու գրավեցին ամեն ինչ, մենք չունեինք երկիր, չենք ունեցել, դե ունեինք երկիր, այնտեղ ապրում էինք, բայց ասենք օրինական անկախություն չունեինք։ Անկախությունը միջև 1100 թվական, այդ 1000 թվական, 1100 թվականը այդպես կիսումեջ, կիսատ անկախական բաներ, ինչ-որ վելայատներ, ինչ-որ բաներ, ինչ-որ փոփոխություններ, հետո եկան մոնգոլները և հետո եկան թուրքերը։ Այդ ընդհանուր ժամանակի ընթացքում, Ժորժ ջան, մանավանդ վերջի 600-700 տարին թուրքերի տակ, օթոմանների տակ ապրելով, մենք երկիր չենք ունեցել։ Այսինքն անկախ չենք եղել, իհարկե եղել է հայ երկիր, իհարկե եղել է արևմտյան Հայաստան, արևելյան Հայաստան, բայց ապրել են մարդիկ այնտեղ, բայց անկախություն չենք ունեցել։ Բայց դրանով հանդերձ հայ ժողովուրդը գոյատևել է։ Եվ վերջապես 18 թվականից 1918-ից 21 թիվ ունեցանք երկիր, անկախություն։ Հետո նորից չունեցանք անկախություն։ Միջև 93-94 թվական, 92 թվական, սենց ասեմ, նայած որտես ինչա ստորագրել, ով առանձնացել, այս տարի 30-ամյակը նշեցինք, 91 թվականից կարելի արձանագրել, անկախ։ Բայց այդ ընթացքում, որ մենք անկախ չենք եղել, մենք որպես ժողովուրդ եղել ենք ու գոյատևել ենք, մենք ավելի շատ անկախ չենք եղել, քան թե անկախ եղել ենք այս վերջի 1500 տարին։ Հասկանում եք Ժորժ ջան, թեկուզ 2000 տարի պարսկական այդ բանի տակ լինելով հանդերձ շատ ժամանակ, ուժի տակ։ Այսինքն այդ երկիր հասկացողությունը, որ նրանք ասում են, առանց երկրի չկա հայ ժողովուրդ, չկա, դա ուղղակի ապուշություն է։ Առաջնայինը հայ ժողովուրդ, ինչ-որ մի երկիր կարող է լինի անունը դնեն Հայաստան մեջ հայ չապրի, ումն է պետք այդ երկիրը, հայ ժողովուրդ համար մեկ, իմ համար հայ ժողովուրդը համար մեկ է, իսկ հայ ժողովրդի բարեկեցիկ կյանքի համար հարկավոր է երկիր, դրա համար է երկիրը կարևոր, համար մեկ կարևորությունը երկրի, որ ժողովուրդը բարեկեցիկ անկախ ազատ երկիր ունենա։ Թուրքը չգասի, դու սենց պետք է ապրես, քո երեխան պետք է ասի ինձ, դու ես պետք է անես, որ ազատ անկախ ինքը իր երկրում ապրի։ Այն մարդիկ, որ երկիրը տեղադրում են համար մեկ, հենց այդ մարդիկ են, ովքեր այդ երկիրը տալիս են Ռուսաստանում, որ երկիրը ապահով լինի։ Երկիրի համար կարող է բան անեն, ասենք ժողովրդի կեսին մորթեն, բայց երկիրը լինի։ Դա համար մեկն է երկիր։ Բայց ես այդպես չեմ տեսնում հարցին։ Ես նայում եմ հայ ժողովրդին, ինձ պետք է, որ իմ ժողովուրդը գոյատևի, գոյատևել է հազարավոր տարիներ, պետք է միշտ լինի հայ ժողովուրդ, հայ մշակույթ պետք է լինի, հայ միասնություն պետք է լինի, բայց ես միառժամանակ հասկանում եմ, որ հայ ժողովրդին այդպես պահես և չոչնչանա, պետք է երկիր,
Այսինքն երկիրը այն հանգամանքն է, որ ժողովրդին օգնում է գոյատևել եւ մշակույթը պահել եւ այլն եւ կրոնը եւ այլն, անկախ եւ ազատ երկիր։ Այդ տարբերությունը շատերը չեն հասկանում։ Հայրենասիրությունից են խոսում, ասում է ժողովուրդը ոչխար է։ Ես այդպես կներեք Ժորժ ջան, 1990-ից ուղղակի Հոլանդիայում էլ եմ այդպես խոսացել, էլի այդպես գրագետ ապուշի հետ, թող ինքն էլ եթե լսում է կների, անուն չեմ տալի ես երբեք, բայց ինքը կիմանա։ Ասում է ժողովուրդը տգետ է, հայ ժողովուրդը անասուն է, ժողովուրդը սենց է, ասում է երկիրն է կարևոր։ Այ ընկեր ջան, երկիրը, ասենք դու Հայաստան ունեցար։ Հայաստանում ապրում են, ասեն, օրինակ բերեն լսեն 10 միլիոն քուրդ, անուն դնեն Հայաստան, հայկական մուզիկան միացնեն, բա հետո առանց հայ ժողովրդի երկիրը ինչ իմաստ ունի, ինչ երկրի մասին է խոսքը։ Եթե իմ երկրի իմ ժողովրդին պետք է մորթեն, եթե իմ երկիրը պետք է աղքա, թշվառ, այն որ ասում է տգիտության մեջ ապրի, կրթություն չունենա, բան վերջում էլ ոչնչանա, այդ երկիրը ինձ պետք է, երկիրը ինձ պետք է, 100% պետք է, բայց պետք է ժողովրդի համար, ոչ թե եթե իմ ավտոյի վրա հայկական դրոշակը խփեմ, ասեմ ես երկիր ունեմ, մի հատ էլ այնց բան անեմ, ուրախ փողոցներով ցույց տամ։ Իմ երկիրը պետք է իմ ժողովրդի համար, որ իմ ժողովուրդը գոյատևի, որ իմ ժողովուրդը մշակույթը առաջ տանի, որ իմ ժողովուրդը իր կրոնը պահի։ Իսկ եթե երկիրը պետք է որ այդ սաղ պահի, ոչ մեկ իրավունք չունի, ասի այդ երկիրը պետք է տանք ռուսը պահի, երկիրը պետք է տանք պարսիկը պահի։ Ռուսը պահելու է, քեզ էլ ասելու է, դու գիտես ինչ կա, քո կուլտուրան պահի, քո լեզուն պահի, այտենց մի 1000 տարի մնա, դուք այտենց եք կարծում։ Այտենց բան չկա։ Եթե ռուսի տակ գնաց Հայաստանը այս անգամ, կոմունիզմի ժամանակ արդեն փոխվել էր։ Մեծ գմփստում են, շատերի հետ եմ խոսացել, կոմունիստները երբ կային, Հայաստանում մեծամասնությունը եկեղեցի չէր գնում։ Մի մեծ խումբ կար, եկեղեցի գնացողներին ասում էին դուք հետամանացեք, Աստված չկա։ Այս հմիսաղ Աստվածապաշտ են դարել, բայց ես իմ ընկերների ծնողների հետ խոսում եմ, պատմությունը կարդում եմ, բան եմ անում, Հայաստանում կեսից ավել ժողովրդի մեծամասնությունը, այս 80-ական թվականների բան եմ ասում, եկեղեցի չէր գնում, չէր հավատում Աստծուն։ Այտենց են փոխում, հասկանում եք, Ռուսաստանի տակ գնաս ապրես, այն էլ ոչ թե զորով ինքդ գնաս, ասես ես գալիս եմ մտնեմ գուբերնիա դառնամ, Ռուսաստան դառնամ, 100 տարի հետո, 120 տարի հետո չկա այդ հայ ժողովուրդը։ Կուլտուրան կոչնչացնեն, լեզուն արդեն հայերեն չեն խոսա, վերջանում։ Ինչի մասին է խոսքը։ Հարգելիներս, սիրելիներս, այս մասը կարևոր է։ Հայ ժողովուրդ համար մեկ, թեկուզ հայ ազգ ասեմ, ավելի մեծ, ժողովուրդը կարծում եմ մեծամասնությունը ազգը ընդհանուրն է, որի մեջ ես նույնիսկ ներառում եմ նրանք, ովքեր կիսա հայ են, թեկուզ 1/4-ով հայ են, որպես օրինակ այդ Բասկովը, այդ երգիչը բան, որը ասում է ես հայ եմ, իր հերը բուլգարացի է, բայց ինքը ասում է ես հայ եմ, բուլգարացի է, թե ռումինացի է։ Հայ ազգը դա է։ Ես կարծում եմ դա ավելի առաջնային է, մենք դրան պետք է նայենք։ Նոր նայենք, որ հայ ազգը գոյություն ունի, այո, հայ ազգին պետք է երկիր։ Ոչ թե մենք երկիր պետք է ունենանք, հետո տեսնենք ազգի ոնց ենք հավաքում, մի հատ այնտեղ տանենք կամ կա ազգ, չկա, նոր որոշենք ով է ազգ, ով է ժողովուրդ։ Էդի է կարևոր։ Տեսեք, կարող է ես ինչ-որ բաներ իմ ձևով եմ տեսնում, որ ուրիշ է, տարբեր է, բայց ես այդպես եմ տեսնում։ Ու ես ասում եմ ինչի է դա այդպես։ Տեսեք, ձեզ ասել եմ, հայ ժողովուրդը, հայ ազգ ուզում է լավ ապրի, հանգիստ ապրի, պետք է ունենց անենք, որ Հայաստանի Հանրապետության բնակիչը լավ կյանք ունենա։ Հայաստանում լավ բարեկեցիկ կյանք լինի։ Որովհետև այն մնացածը մենք փորձել ենք 30 տարի, մենք ունեցել ենք երկիր, բայց ունեցել ենք ջախջախված հանրություն, ոչ բարեկեցիկ կյանք։ Ու միշտ բողոքում ենք, որ մարդիկ փախնում են երկրում, թուրքերը եկել լծվել են, իմ տվյալներով, ես չեմ ուզում վախեցնեմ բան անեմ, իմ տվյալներով Հայաստանում ասում ապրում է 60,000 պարսիկ, որից 80%-ը իրենց համարում են Պարսկաստանի ադրբեջանցի, Սերժի Քոչյանի ժամանակ եկած։ Այդ 60,000-ից 40%-ը
Պարսկաստանից չի եկել։ Ծնվել է Հայաստանում եւ գերմեծամասնությունը հայ կնանիքից։ Հայրը պարսիկ, ադրբեջանցի, մայրը Հայաստանի հայ։ Գիտեք ինչից է։ Ոչ թե սիրել են աղքատությունից եւ անճարությունից։ Հələ խոսում են հայրենասիրությունից, խոսում են երկրից, խոսում են Թուրքիա եկավ բան արեց, հրապարակում թուրքական ավտո է կանգնած։ 30 տարի ինչ թուրք կա, ինչ Անտալիայից տուն չէիք գալիս։ Հələ այս հարցն էլ մի հատ ձեր հետ քննարկեմ, Ժորժ ջան։ Ես ստեղից ինձ առաջարկել են Անտալիա գնամ, այդ առաջարկողին ես ուշունց եմ տվել։ Հայ, իմ ընկերներից ասեց Անտալիա գնաբան քֆուր տվեց, ասի համ Անտալիայի բնակիչներին, համ գնացողներին քեզ էլ որ հասկանալ չի կա ոնց ես այդ իմ փողը vacation հանգստանալ տամ Թուրքին, ես այտենց եմ մտածում։ Թուրքական խանութ, թուրքական դրոշ ես չեմ մտնում այդտեղ։ Բայց արյուտես միաժամանակ ես տեսնում էի Հայաստանից ինչքան մարդեր գնում Անտալիա հանգստանալու։ 1915 թվականին այ ախպեր 100 տարվա գենոցիդ ինչ կապ ունի, բան ու այդում էի։ Ես էլի դեմ չեմ, գնացեք ուր ուզում եք, բայց հարգելիներս, սիրելիներս չի կարելի մոռանալ, որ հենց այդ գնացողները գնացել են։ Հիմա կանգնե գոռում են, ասում են Թուրքիա եկել է բան, հրապարակ։ Թուրքական գրուզավիկ է եկել հրապարակ։ Անտալիա ովքեր էին գնում էին բաները, նիկոլականները, այդ աղքատ մարդիկ, որ մեծամասնության, որին դուք ժեխ եք անվանում հներ։ Այդ հացի կարոտ մարդիկ էին գնում Անտալիա հանգստանալու, ģեր մեծամասնությունը հներից, ձերը թալանչիներից։ Անտալիաներից տուն չէիք գալի։ Բայց երկիր ունեինք, ասում են, ժամանակ, բայց երկիր ունեինք։ Այդ երկիրը բան է մնաց, բաներ մնացել այդ երկրին։ Մարդեր մնացել Հայաստանում։ Ես մի հատ ստեղ շուրջս եմ նայում։ 90-ական թվականներից մինչև 2016-17 թիվ նայում եմ ինչքան մարդ կա փախնում, փախի Հայաստանից եկել ստեղ։ Ոքի գժվելու բան է։ Մարդը իր երկրից փախնում է, հասկանում եք։ Ասում են, բայց զատո մենք երկիր ունենք, բայց մենք հայ հարգելիներս այդպես չի աշխատում։ Երկիրը բերեք սարքենք նենց Հայաստանի հայը լավ ապրի, որ ես նախանձեմ, արա ասեմ, ես ինչ լավ ապրում, ես էլ գնամ այնտեղ ապրեմ։ Սպանեցին, հա ուզում են թասիբի գցեն, հա ասում են, գիտես ինչ գա, եթե մի օքի իմ ընկերներից ասում է, դու եթե ասում է հայրենասեր հայ ես ինչի չես գնում Հայաստան։ Բացատրեցի։ Լավ, ես գնացի Հայաստան, ասում եմ հանգստանալու ինչի՞ չէ։ Լավ, ես գնացի Հայաստան, գնացի ասենք բան արեցի, ռեստորանում ասենք 200 եվրո տվեցի մի հատ լավ ճաշ կերա, գնացի Սևան լողացա, գնացի մի 5000 եվրո ծխեցի, ասենք լավ ման եկա, բան, ասում եմ, բա հայրենասիրությունը դրան մեջ է։ Ասում եմ, այ ընկեր ջան, այդ 5000-ը ես որ ծախսեցի, դե հասկացա, ասենք ռեստորանի տերը փող աշխատեց, բան, բայց դրանով իմ հայրենասիրությունը ինչի մեջ է։ Ասում եմ, դե տենց է, ես տենց եմ անում։ Եթե քո հայրենասիրությունը Հայաստան գնալն է, այնտեղ ասենք խմել, ուտել, խմել, չգիտեմ որտեղ ինչ կլուբներում աղջիկների հետ, բան, եթե դա է հայրենասիրությունը, իմը դա չի։ Իմի չայլո Ջորջ ջան, իմ Հայաստան այցելելը, որը սեպտեմբերի վերջ, հիմա եւ օկտեմբերին պիտի լիներ, ցավոք սրտի այս տարի տեղի չի ունենա, ես առողջական ինչ-որ խնդիրների առումով մի փոքր բաներ հետաձգվեց, ես այդ ճանապարհորդությունը երևի կանեմ Գարնանը գալացող տարի եւ իհարկե ես շատ եմ ուզում տեսնեմ եւ համտեսեմ մեր Հայաստանի հոտը, օդը, ուտելիքը եւ ջուրը, բայց գործեր կա անելու եւ պրիվե եւ Հայաստանի համար, դուք գիտեք, ես այդ պրոյեկտներով զբաղված եմ եւ մենք բոլորս միասին ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանի հայը լավ ապրի։ Սա բազմիցս կրկնել եմ, երևի ինձ հետևողները արդեն հոգնել են, բայց ինձ 1000 ներողություն Ժորժ ջան, ես սա 1000 անգամ էլ կրկնելու եմ։ Միջև բոլորս հասկանանք, եթե Հայաստանի հայը վատ է ապրում, մենք ինչքան ուզում ենք ստեղ լավ ապրենք, մեր հոգին հանգիստ չի։ Ես լայֆեր եմ անելու, ես զբաղվելու եմ ստեղ այնտեղ, որ Հայաստանի հայը լավ ապրի։ Լավ ասելով ես չեմ ասում բոլորը Mercedes քշեն, չգիտեմ ինչա, հարցը դրանում չի։ Ես չեմ ուզում որ Հայաստանում
ասենք ես բանը նայում եմ, աղքատության մակարդակը նայում եմ, 60%, 55-ից 60% աղքատություն, այսինքն 60% պրոբլեմ ունի, ասենք ուտելիք առնի ուտի։ Ինչի մասին է խոսքը։ Հո մենակ Երևանը ցույց տալով չի, մի հատ վիդեո սիրուն նկարում ենք, հրապարակ, այն էլիտար շենքեր, ասում ենք Հայաստան, սիրուն է, այդպես չի։ Գյուղերը, բաները, ուրիշ տարածաշրջանները այդպես խայտարակ վիճակ է, Ժորժ ջան։ Ու ես ինչ գամ Նիկոլին ասեմ, դու ինչի է Հայաստանը աղքատ։ Նիկոլը ինչ է ժառանգ է, մի հատ լավ բարեկեցիկ Հայաստան 2-3 տարում քանդեց։ Ինչ ճանապարհ կա սարքում է Հայաստանում, ինչ գումար կա բյուջեով, բանով աշխատավարձներով, թոշակներով, բանով բարձրացնում է։ Մարդկանց փողա տալի, որ կաշառքի դեմը առնի, ասում է պարգևավճար մի տուր։ Հասկանում եք։ Ախր այդ 30 տարվա մեջ անցած, այդ անկախության 28 տարվա մեջ երկիրը թալանեցին, ոչ մի բան չարեցին, որ Հայաստանի հայը լավ ապրի։ Ախր Ժորժ ջան, ես խոսում եմ, չէ, դրսից եկած մարդկանց հետ եմ խոսում, երեք խոսում էի մի հատ անունը նորից չեմ տա, շատ լավ մարդու հետ, էլի երկահան, բանաստեղծ, կիրթ մարդու հետ, էլի։ Մարդը զզվել է, գնացել է Ռուսաստանում ապրում, բայց մարդու հետ խոսում եմ, զգում եմ, սիրտը ցավում է։ Ասում եմ, ես ինչի պետք է ստեղ ապրեմ, ես պետք է իմ երկրում ապրեի։ Ու ճիշտ է մտածում։ Դա այդպես է, իսկապես դա այդպես է։ Ասենք Պարսկաստանի հայը, եթե բախտում է Պարսկաստանից, ինչի պետք է գա Եվրոպա, ինչի չպետք է գնա Հայաստան։ Որովհետև Հայաստանը որ ասում է բարեկեցիկ կյանք չկա, ստեղ կա, բայց բերեք բարեկեցիկ կյանք սարքենք։ Ու այո, մենք կարանք սարքենք, նա որ տես մարդիկ կան, չի ասում է, երբեք չի լինի։ Այդ մարդիկ, որ ասում են երբեք չի լինի, գնացեք ձեր գործին, այն որ ասում են նրանք ովքեր ուզում են սարքեն, նրանք ովքեր չեն ուզում սարքեն, մի խանգարեք նրանց այդ սարքողներին։ Թողեք երկիրը սարքենք։ Քայլ, փոքր քայլերով առաջ պետք է գնանք։ Հայաստանում կյանքը պիտի լինի բարեկեցիկ, ժողովուրդը պետք է ցանկանան մնա, ոչ թե թասիբի գցես մի գնա, կամ բան ենք անում, որ երեխա ունեցեք, 7-10 հատ հաշ չունի ուտելու, ասում են գնա երեխա բեր։ Հասկանում եմ, երեխա է ծնվում, բոլորս ուրախանում ենք, բայց այդ մարդը մտածում է, չէ, ասում երեխա ունենամ, սոված է մնալու։ Բերեք սարքենք երկիրը, Ժորժ ջան, հարգելիներս, սիրելիներս, բարեկեցիկ կյանք Հայաստանում, հայ ժողովրդի եւ Հայաստանի քաղաքացիների կյանքը բարելավելով, մենք կնպաստենք, որ Հայաստանը լինի կայուն երկիր, մնա ազատ անկախ եւ մեծանա։ Ես տեսա որոշ Արցախում ինտերվյու էին արել տարիքով մարդկանց, երկու հոգու տեսա, տես ցուցադրում էին ու քլնգում էին այդ մարդկանց, որը հեսա կասեն, ճիշտ չի իմ կարծիքով, տարիքով մարդիկ, որ ասում են կոմունիստի ժամանակվա մարդիկ, ովքեր սովետի ժամանակ խաղաղ ապրել են, հարցնում էին, ասում են դուք որտեղ եք ուզում ապրեք, ասում են մենք ուզում ենք Ռուսաստանի տակ ապրենք։ Հետո տեսա, որ ասում են ստրկություն, բան, ասենք բան կոմենտներ, բայց մեկը պետք է հասկանանք։ Այդ մարդիկ իրենց երջանիկ տարիները ապրել են կոմունիզմի ժամանակ, պատերազմ չկար, իրանք խավիար էին ուտում, Բաքվում խավիար չկար։ Հայերը լավ ապրել են կոմունիստի ժամանակ, Արցախում էլ ախպերություն, ոչ մի բան համարյա չկար, նորմալ էր ամեն ինչ։ Հետո ես մի հատ բան կա, հարցնում են այս տարիքով մարդկանց։ Ասում են ինչի չեք ուզում Հայաստանին միանալ։ Դիպուկ պատասխան է տալի, ասում է, այ քուր ջան, ասում է Հայաստանում, Հայաստանի հայասկի ուտելիք չունի, սոված են, տեղ չկա, բան չկա, ասում է, ուր միանանք։ Այսինքն հետևություն, որը ես բազմիցս ասել եմ, Հայաստանը բերեք անց երկիր սարքենք, որ Արցախը խնդրի, ասի Հայաստան խնդրում եմ, թող միանամ քեզ։ Ոչ թե թասիբի գցենք կամ ասենք ինչ են գնում, ստեղ ինչ են գնում։ Սարքենք մեր երկիրը, մի հատ փոքր երկիր ունենք, որը Հոլանդիայից փոքր։ 17-18 միլիոն Հոլանդիայից մի փոքր է փոքր, Հոլանդիա մի քիչ է։ 18 միլիոն մարդ է ապրում, թագավորի նման ապրում են մեծամասնությունը։ 2.5 միլիոն, 3 միլիոն հայ ունենք Հայաստան։ 10 միլիոն դրսում ենք, բերեք այդ 10 միլիոնով եւ այդ 3 միլիոնի հետ։ Միասին ունենք անենք այդ 3 միլիոնը լավ ապրի։ Սով չլինի, դպրոցները աշխատեն, հիվանդանոցը աշխատի, երթուղին աշխատի, հասկանում եք, հասարակ բան եմ ես ուզում 22-րդ դարի, 21-րդ դարի համար։ Ես չեմ ասում բոլորին $100,000 տանք, չգիտեմ ինչ։
մարդիկ նորմալ կյանք վարեն։ Ժորժ ջան, ինձ հազար ներողություն, ես երբ մի փոքր էմոցիոնալ եմ լինում, մի քիչ վրդովում եմ, կարող է ինչ-որ բաներ ասեմ, որ էմոցիոնալ հարթակում հնչում է, բայց ինչ-որ մեկի նեղացնում է կամ ինչ-որ ճիշտ չի հնչում, հազար ներողություն ինձ, Ժորժ ջան։ Ես ուղղակի ցանկանում եմ եւ հույս ունեմ, որ մենք օր առաջ կհամախմբվենք եւ այնպես կանենք, որ Հայաստանի հայը լավ ապրի, բարեկեցիկ օրենքով կյանքում ապրի։ Մեր ձեռն է դա, Ժորժ ջան, մեր միասնության մեջ է դա։ Ու մենք կարող ենք դա անենք։ Սփյուռքը ուժեղ է։ Սփյուռքը արդեն այն սփյուռքը չի, որ սենց այս վերջերս տեսա, սենց բաներ, սա էլ ասեմ, թերթում էին տվել, որ Ամերիկայի հայ համայնքը չի ընդունում Մակունցին որպես դեսպան։ Ովքեր էին տեղադրել դաշնակները, որովհետև միշտ այդպես է եղել։ Դաշնակը ներկայացրել է հայ համայնքին, հայ համայնքն էլ ձեն չի անել։ Այդ ժամանակները վերջացել է, դաշնակը հայ համայնք չի, դաշնակը քաղաքական կուսակցություն է, որը հանրության մեջ այո կա, գործունեություն ունեցել են մեծ, եւ հիմա գերմեծամասնությունը ոչ դաշնակ է, ոչ էլ ընդունում է դաշնակին։ Գերմեծամասնությունը հայամետ է, եւ կարծում եմ իմ կարծիքը նրանց համար ընդունելի է, որ ասում եմ Հայաստանի հայը պետքա լավ ապրի, եւ ոչ միայն դրոշակներով եւ Հայաստան գոռալով առաջ գնանք, չգիտեմ, երկիր, հայրենասիրություն, դատարկ խոսքեր են խոսում, ոչ մի բան չեն անում։ Քայլեր արեք, ժողովուրդ Հայաստանում լավ ապրեն։ Եվ դաշտակները իրավունք չունեն երբեք։ Ասեն մենք համայնքի կողմից գիտեք ինչ կա, հայ համայնքը չի ընդունում Մակունցին։ Դուք ով եք, որ դուք որոշեք հայ համայնքը ընդունում է, թե չի ընդունում։ Ես գիտեմ դա ինչի է կատարվում։ Սա էլ ասեմ, Քրիստինե Հալաջյանը մի երկու օր Ամերիկայից բացակայեց, սրանք թևավորվեցին։ Քրիստինե Հալաջյանը ավելի շատ է ներկայացնում Ամերիկան, քան սա դաշնակցությունը Ամերիկայում։ Եվ հայ դատով էլ վեր մի թռեք։ Այն օրը տեսա մեկ ասում էր, եթե հայ դատը չլիներ, այս վերջի այս գործողությունները մագում, բանում այդ համաշխարհային դատարանում, բանում խնդրեմ կլինի, Ալիևը սենց ձեր գործունեությունը, այո, դուք գործունեություն ունեցել եք, բայց մի մեծացրեք։ Վերջի քանի տասնյակների մեջ, տասնյակ տարիների ընթացքում ոչ մի մեծ բան չեք արել։ Իսկ նա էլ որ արել եք, իհարկե շնորհակալություն, այն գործունեություն, որ արել եք, շնորհակալ եմ, շատ լավ է, բայց մի սարքեք ձեզ համար մեկ։ Դաշնակցությունը կուսակցություն է, ինչպես մնացածը, ինչպես իմ քայլը, ինչպես կոմունիստները, ինչպես հազար ու մի կուսակցություն կա։ Կուսակցություն, մի սարքեք հայրենասիրական, չգիտեմ ինչ, կամ հայրենասիրական խումբ եք, կամ կուսակցություն եք, երկուսը չեք կարող լինեք։ Որտեւ այդպես կուսակցություն չկա, որ գնամ ասեմ դուք հայրենասիրական եք, ասեն չէ, մենք հայրենասիրական չենք։ Բոլորը բղավում եք, մենք լավն ենք, մենք հայրենասիրական ենք։ Եթե դուք քաղաքական գործունեությամբ եք զբաղվում Հայաստանում, դուք աթոռի կռիվ եք տալի։ Ես չեմ ընդունում որպես հայրենասիրական կամ ինչ-որ Սփյուռքում ասում եմ դաշտակը ներկայացնում է հայ համայնքին։ Դուք ով եք որ հայ համայնքին ներկայացնեք։ Փոքրամասնություն։ Այդ ժողովուրդ բանը ստեղել է աշխատում, ժողովուրդն է ներկայացվում, ոչ թե ինչ-որ կուսակցություն։ Քրիստինե Հալաջյանը կգա Հայաստան, արդեն վերադարձել է, թե այս երկու օրը կվերադառնա, էլի կխելոկանաք, որտեղ նա միակ իր անձով ձեր դեմը արդեն անձում, ձեզ սանձում է։ Ստեղ էլ Եվրոպայում անձեր կան, որ սանձում են արդեն։ Դաշնակցությունը այն ուժը, որ ունեցել է, միջև կոմունիզմի փլուզումը այո ընդունելի է եղել, որովհետև Հայաստանում չեն եղել, դատապարտվել են այնտեղ եւ այստեղ գործունեություն։ Դրանից հետո ձեր փաստագրենք, ձեր ձեռի բռնած համ Քոչարյանի հետ, համ Սերժի հետ թալանել են Հայաստանում։ Իսկ դրսից ֆինանսավորել են Հայաստանի գործունեությունը։ Այս բոլորը ինչի համար եմ ասում, եւ վերջնական նորից թարգը տվեք այդ սուտ հայրենասիրական այդ երկիր, չգիտեմ ինչ, դրեք մի կողմ, հասկացանք ինդիվիդուալ հայրենասերներ կան, իմ ազգության, իմ ազգի, իմ բարեկամ հարազատների մեջ եղել են հզոր դաշնակներ, դա ես չեմ թաքցնում։ Եփրեմ խանից բռնած, ուրիշներն էլ կան, որ
տարածաշրջանի մակարդակով Պարսկաստան, Հայաստան դու բոլորը իմացել են եւ վախեցել են։ Ես ուրախ եմ եւ հպարտ եմ, որ այդպիսի դաշնակներ ենք ունեցել։ Բայց չափի մեջ մնացեք, բերեք պատմությունը մի կողմ դնենք, միացեք իրար, միացեք ժողովրդին, միացեք, ժողովուրդ եկեք մեզ միացեք։ Սասնածռերից նույն բանն եմ լսում։ Ասում են մենք շատ քիչ ենք, բայց մենք ճիշտ ենք, ժողովուրդը թող գա մեզ միանա։ Ախր այդպես չի աշխատում, սիրելիներս։ Ժողովուրդը մեծամասնությունը, հայ ժողովուրդն է դա։ Դուք հայ ժողովուրդը չեք, դուք մի մասնիկն եք ազգի, որը ժողովրդին չի միանում։ Ժողովուրդը մեծամասնությունն է։ Կոչ եք անում, որ եկեք մեզ միացնեք։ Հա, հասկացանք ձեր կարծիքները ուրիշ է, հայրենասիրական կարող է լինի, կարող է հումանիտար լինի, հասկացանք։ Բայց ժողովուրդը արդեն միացած է, ժողովուրդը արդեն բռունցք է։ Գնացեք միացեք, մի կողմ դրեք ձեր քաղաքական ամբիցիաները, ձեր հայրենասիրական ինչ-որ ձեր մտածելակերպը, բան չունեմ ասել, պահեք, բայց միացեք ժողովրդին։ Դուռը բաց է, իմ մոտ միշտ դուռը բաց է, ես չեմ փակում։ Եթե դուք մարդ չեք սպանել, եթե չեք թալանել, եթե ազգին ասենք այդ մեծ մակարդակով բան, ձեր համար դուռը բաց է։ Ես երբեք չեմ ժխտում։ Միացեք ժողովրդին, սիրենք, հարգենք իրար եւ կառուցենք Հայաստանը։ Մի հատ բան պետք է լինի մեր համար։ Գերագույն Հայաստանը կառուցենք, որ Հայաստանի հայը լավ ապրի։ Ժորժան, այս եթերը հիմա կամաց ես կվերջացնեմ, հիշեցնեմ, որ Գուլպաների, Արցախյա Գուլպաների պրոյեկտը դեռ ուժի մեջ է, մոտավորապես 2000 եվրո դեռ կարիքը կա, ես PayPal-յան տարբերակը արդեն տեղադրել եմ եւ 3 տեղադրեցի միանգամից արդեն մարդիկ գումար ուղարկեցին, որի համար շատ շնորհակալ եմ։ Ես դեռ անդրադառնալու եմ այն մարդկանց, ովքեր օգնել են, մասնակցել են պրոյեկտին։ Վաղը երեկոյան լայվ եմ դուրս գալու, ունենք հանդիպում գիտնականի հետ, գլխավոր գիտնականի հետ, ով այս Գուլպաների հեղինակն է, ով ավելի շատ գիտական եւ միգուցե ռազմական առումով էլ խոսանք ունի հայտնագործություններ եւ նոր մտքեր եւ նոր բաներ, վաղը կխոսանք, խնդրում եմ միացեք մեզ, դա լինելու է Եվրոպայի ժամանակով 9:30 երեկոյան, Մոսկվայի ժամանակով 10:30 եւ Հայաստանում 11:30, համարյա կեսգիշեր, բայց գիտեմ, որ շաբաթ օրերը շատ մարդիկ ազատ են եւ կարող են մինչեւ ուշ գիշեր մեզ հետևեն։ Ժորժա, ես ձեզ շատ սիրում, հարգում եմ, մնացեք բարով։ Վաղը իմիջայլոց հոկտեմբերի 1, սա էլ ասեմ, որ մի 3 շաբաթ հետո չգրեք, բայց լայվը երբա, որովհետև երբեմն մարդիկ գրում են։ Հոկտեմբերի 1-ին վաղը լայվ դուրս կգանք, նորից կհանդիպենք։ Թող որ Աստված ձեր ընտանիքում լինի, թող որ Սուրբ Հոգին ձեզ առաջնորդի, սիրում հարգում եմ ձեզ Ժորժան, մնացեք բարով, հաջողություն։